Կառավարությանը առաջարկած կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման ծրագրերը Լոռու մարզում հետաքրքրություն են առաջացրել ինչպես իրավաբանական, այնպես էլ ֆիզիկական անձանց շրջանում։ Օգնություն տրամադրվել է ամենատարբեր ոլորտների՝ աջակցություն բիզնեսին, գյուղատնտեսությանը, ուսման վարձավճարների փոխհատուցում եւ այլն։ Սողդիգանյանների ընտանիքը 9-րդ միջոցառման շահառու է։ Աննան երկու անչափահաս աղջիկ ունի, ինքն ու ամուսինը չեն աշխատում, դիմումը օնլայն լրացրելու յուրաքանչյուր երեխայի համար 26,000-ական դրամ է ստացել։ Ասում է, ստեղծված իրավիճակով պայմանավորված բազմաթիվ դժվարություններ են առաջացել։ Գումարը կօգնի ինչ որ չափով թեթևացնել սոցիալական բեռը։ Իմ նման ինձ թվում է մի շարք մայրեր կլինեն, որոնք ընդհանրապես կառավարությունից ոչ մի տեսակ այսքան տարիների ընթացքում աջակցություններ չեն ստացել, բնականաբար շատ առաջին ուրախալի փաստ էր, որ մենք էլ ընդգրկվեցինք այս ծրագրի շրջանակներում։ Օնլայն տարբերակով լրացրինք համապատասխան կետ-առ-կետ և ստացանք 5 աշխատանքային օրվա ընթացքում նամակը եկավ հեռախոսահամարին, այնուհետև նշված բանկից ստացանք։ Բացի սա, պետությունը փոխհատուցել է նաև գազի և էլեկտրաէներգիայի վարձավճարները յուրաքանչյուրը 50%-ով։ Միջև 10,000 գազներ, 8,000 երևի 500 կամ չգիտեմ, 50% էտ է զեղչվել փետրվար ամսվան, քանի որ մուծել էինք արդեն ինչպես բոլոր բնակչությունը, մենք էլ էինք մուծել, հանեցին ես ամսից, բայց իրենց 50% ես և էլեկտրաէներգիան և գազը օգտվել եմ։ Նույն 9-րդ ծրագրի շահառու է նաև Վանաձորում ապրող Պետրոսյանների ընտանիքը, առցանց համակարգից օգտվելու հետ կապված դժվարություն են ունեցել, այս դեպքում դիմումը լրացնել օգնել են Լոռու մարզպետարանում, հիմա էլ սպասում են պատասխանի։ Համակարգից չունեի, տան հեռախոսի կետ սայտը չունեի, որ կարողանայի գրվել մարզպետարանով, խնդրեցին օգնություն ցույց տվեցին, որ կարողանամ գոնե այդ օգնությունը ստանամ, կարողանամ տան վարձս պրոբլեմները օգնության գոնե ստանամ։ Արդեն մոտ մեկ ամիս է, ինչ մարզպետարանի թեժ գիծը աշխատում է ծանրաբեռնված, խորհրդատվություն են տալիս կառավարության առաջարկած ծրագրերի վերաբերյալ։ Զանգերը շատ են եղել, հատկապես առաջին 10 օրերի ընթացքում։ Հիմա դրանք համեմատաբար նվազել են։ Լոռու մարզպետարանը երևի առաջին մարզպետարաններից է, եթե ոչ առաջինը, որ ձեռնամուխ եղավ թեժ գիծը բացելուն, որպեսզի բնակիչները հնարավորություն ունենան զանգերի միջոցով իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները ստանան։ Այս պայդրությամբ թեժ գծի գործող 099-85-25-52 հեռախոսահամարին 1000-ից ավելի զանգ է եղել, ընդ որում ոչ միայն Լոռու մարզից, նաև մայրաքաղաքից ու այլ մարզերից։ Տոկոսային հարաբերությամբ թեժ գծի ծառայություններից ավելի շատ օգտվել են կանայք, հատկապես երիտասարդ մայրիկներն ու տատիկները։ Աշխարհագրական առումով ներկայացվածությունը ամբողջ մարզի կտրվածքով է, գյուղական ու քաղաքային բնակավայրերի առումով պատկերը գրեթե նույնն է։ Կեսից ավելին ամեն դեպքում մեր վիճակագրությամբ կանայք են, ընդ որում հետաքրքիր է, որ շատ հաճախ տատիկներն են զանգահարում և իրենց երեխաների կամ իրենց թոռների աջակցության ծրագրերով հետաքրքրվում։ Մեր աշխատակցուհին աջակցել է նրանց ոչ միայն հարցերին պատասխանելու միջոցով, այլ նաև, եթե անհրաժեշտ է եղել, կապվել է համապատասխան մասնագետների, նախարարության աշխատակիցների հետ և պարզաբանումները ստացել ու փոխանցել։ Եղել են դեպքեր, երբ դիմումներն է, հայտերն է մուտքագրել կամ աջակցել, բացատրել նրանց մուտքագրելու առումով։ Կառավարության ներկայացրած ծրագրերին զուգահեռ մարզպետարանի թեժ գիծը կշարունակի գործել ու աջակցել քաղաքացիներին դիմումները լրացնելու ու այդ ծրագրերի մասին տեղեկատվություն ստանալու հարցերում։ Տաթևակոփյան Մերտադևոսյան, Մոլորակ։